Էս ինչ է։ Կատյան հաղորդագրություն է ուղարկել։ Բաց արա։ Էս ինչ դեմքեր են։ Լեզուն ինչու է դուրս ցցված Պետյա։ Դա դրանք սմայլիկներ են, բառերի փոխարեն։ Տես, Կատյան գրել է, որ լավ տրամադրություն ունի։ Համ էլ քեզ լեզու է ցույց տալիս։ Պատասխանենք։ Անպայման։ Տեսնենք, ուր են այդ սմայլիկները։ Ահա։ Հո, տատիկ, ինչու ես ինձ լեզու ցույց տալիս։ Բա դու։ Նա առաջինը սկսեց։ Սրանից հետո ոչ կգրեմ, ոչ էլ կզանգեմ, սմայլիկներ կուղարկեմ։ Հա, իդեպ, ժամանակն է, որ ճանապարհային ծառայությունները սա հավաքեն։ Ուրեմն ծորակը նորոգել, սա ներկել, ծառերը ջրել։ Տեսնեք ոնց են աշխատում ձեր սմայլիկները։ Շոկ է, գնանք լճի մոտ։ Տուրբոզավրեր, առաջ։ Արի շրջանցեք։ Սպասեք, կանգնեք բոլորդ։ Էս ինչ է։ Քարերի վրա ինչ-որ նկարներ են։ Երեք էստեղ ոչինչ չկար։ Գուցե նամակ է։ Նամակում էլ գրված է, որ պետք է փորել ու քարերը փոսը գցել։ Ինչ կա որ։ Գուցե ինչ-որ մեկն ուզում է ասել, որ այս քարերը ճանապարհից հանենք։ Էդ ինչ-որ մեկնով է։ Սա էլ ստորագրությունը, կոտրված մարզաքար։ Երևի ինչ-որ հսկա է։ Կարծում է, որ մեզ մոտ չի ստացվի։ Իսկ մեզ մոտ կստացվի, կստացվի։ Իջեցրու, բարձրացրու։ Հիմա սրանք պետք է մի տեղ հավաքել։ Եկեք տանենք լճի մոտ։ Ես քարերի վրայից ջուրը կցատկեմ, այսպես։ Ես էլ։ Էլի նամակ։ Ու խորհրդավոր նկարներ։ Բահով մարդուկ, հորենք։ Իսկ սա ինչ է։ Ցախավել։ Այն կողմ։ Տեսեք, հիմա ես այգեպ անեմ։ Սպասիր, արմատները պիտի հողի մեջ լինեն։ Պատրաստ է։ Վերջ։ Իսկ ով է ջրելու։ Այ էսպես։ Բոլոր խնդիրները լուծեցինք։ Լավ էլ օգտակար նշաններ էին։ Վայ, տատիկը նկար ուղարկեց։ Սա ինչ է նշանակում։ Նշանակում է հողամասը մոլախոտից մաքրել։ Ստորագրությունն էլ 2 բալի հատիկ։ Սպասեք, կոտրված մարզաքար, բալի հատիկներ, գուցե սա… Ակնոց է։ Ահա թե ում նշաններն են։ Մեզ համար չէին նախատեսված։ Մենք ուրիշի աշխատանքն ենք արել։ Տատիկ։ Վա, էս ինչ է։ Կինոյում եք։ Էս ուր եք հասել։ Պետյա։ Դինոզավրեր, հետաքրքիր է։ Վտանգավոր պահ, հարված և գոլ։
Սպասեք, մի թափահարեք։ Բուլ, կանգնիր էստեղ։ Իսկ դու դրակ, կանգնիր նրա վրա։ Թող մեկն ու մեկն ինձ բարձրացնի։ Առաջ։ Ուրա! Մենք գրավեցինք կաղնին։ Ինչ արեցինք։ Գրավեցինք, ծովահենների նման։ Ծովահեններ։ Դե, հա, ծովային ավազակներ, ուրախ մարդիկ են։ Նույնիսկ դրոշն է այդպես կոչվում, ուրախ Ռոջեր։ Նայեք։ Ծովահենները շատ հարուստ են։ Նրանք թաքցնում են իրենց գանձերը, իսկ հետո քարտեզով գտնում դրանք։ Երանի ես էլ գանձեր գտնեի։ Գնանք։ Վաղը Պետյայի ծննդյան օրն է։ Նրա համար նվեր ունեմ։ Միայն թե դուք Շնորհավորում ենք։ Տես սեղանին ինչ եմ գտել, քարտեզ։ Իսկ վրան նշված է գանձերի տեղը։ Երևի քամին է պատուհանից ներս գցել։ Օ, ինչ լավ է։ Պետք է դինոզավրերին կանչել։ Ճիշտ է։ Ու գանձերը կփնտրենք իսկական ծովահենների նման։ Ուրա! Ուրեմն սրանք փշոտ թփերն են։ Պետք է գնանք 3 մատ դեպի հյուսիս ու գտնենք չորացած ծառը։ Գանձերը նրա տակ են։ Պարզ է։ Ում 3 մատի չափ։ Իմ։ Իսկ քո մատներով 1.5։ Հա։ Դե լավ, առաջ։ Տուրբոզավրեր, առաջ։ Թուփը չի երևում։ Ախ, գտանք։ Հիմա իմ 1.5 մատի չափ դեպի հյուսիս։ Չոր ծառը, ես պարզ տեսա։ Հենց էստեղ է։ Պետք է էստեղ փորել։ Ինչ որ բան կա։ Ահա, գանձերն են։ Էս ինչ է, էլի քարտեզ։ Ու վրան նորից գանձերի տեղն է։ Լավ, պետք է համեմատել։ Պարզ է։ Լավ, իսկ էստեղ ինչ է։ Ոյ, Ահա։ Ուզում էինք քեզ ուրախացնել, իսկ հիմա ոնց ենք մեր գանձերը գտնելու։ Մենք էլ չենք հիշում, թե որտեղ ենք պահել։ Միայն գիտենք, որ լճի մոտ է։ ուրեմն սա դուք եք օրինել։ Շատ լավ, քարտեզ պետք չէ, առանց դրա էլ կգտնենք։ Բոլորդ պատրաստ։ Ես արդեն պատրաստ եմ։ Հրաշք կղզի է։ Իսկական։ Էս մենք ենք 3 պատրաստել։ Անակնկալ։ Գանձերն այստեղ մի տեղ են։ Հիմա կգտնենք։ Այնտեղ փորիր, այստեղ նայել ես։ Մենք երբեք այդ գանձերը չենք գտնի։ Աչքիս է երևում, թե իսկական է։ Ուրա, գանձերը, մենք գտանք գանձերը։ Ծնունդդ շնորհավոր։ Ուրա! Ուրա, զիլ է, իսկական ծովահեն նավապետի հագուստ։
Հիմա մենք իսկական ծովահենների թիմ ենք։ Ծովահեններ, ծովահեններ։ Առաջ։ Ուռա, ես աշխարհի ամենալավ դարպասապահն եմ։ Խաղը դեռ չի վերջացել, իսկ գնդակն ուր է։ Կորավ։ Ահա, իսկ ով է փնտրելու։ Դարպասապահն իր տեղից հեռանալու իրավունք չունի։ Ես կբերեմ ձեր գնդակը։ Օ! Ողջույն, դու ով ես։ Տոբիկ ես մոտ։ Այստեղ մարդ է գալիս եւ նա մենակ չէ։ Տուրբոզավրեր, թաքնվեք։ Բարի օր, Ստեփան Պետրովիչ։ Ողջույն փոքրիկներ։ Մեքենաներ անտառում տարօրինակ է։ Իսկ դուք էստեղ ինչ եք անում։ Ես նրան ֆուտբոլ խաղալ եմ սովորեցնում։ Տոբիկ, ինձ մոտ։ Մեկ է էստեղ ոչ մի տակիր բան չկա։ Ինչ ես ձայնդ գլուխդ գցել, արագ տուն վազիր։ Այսօր դեռ անասնաբույժի մոտ պետք է գնանք։ Վերջ, գնացին։ Քեզ ինչ եղավ անկի։ Ինչ է չտեսար, Տոբիկը աչքը մեր դոյից չեր կտրում։ Բայց ինչու եք զարմանում։ Ի վերջո, մեր բոլորից ես եմ ամենագեղեցիկը։ Սպասեք, բա ես։ Տեսեք, թե ինչ թևեր ունեմ։ Մկաններ։ Անասնաբույժի մոտից եք գալիս։ Իսկ Տոբիկն ուր է։ Ախավ, Ոնց։ քաղաքում մի մոտոցիկլիստի հետևից վազեց։ Ես նրա հետևից վազեցի, կանչեցի, բայց նա այդպես էլ ետ չեկավ։ Մենք պետք է գտնենք նրան։ Իհարկե մենք ձեզ կօգնենք, անգամ չկասկածեք։ Ինչ որ բան ես ուզում ասել, տոր։ Քաղաքում շատ փողոցներ կան, կարծում եմ Տոբիկին գտնելու համար մենք պետք է բաժանվենք։ Դու ճիշտ ես։ Տուրբոզավրեր, առաջ։ Մարդիկ սկսել են դինոզավրերին բանի տեղ չդնել։ Մենք չկարողացանք Տոբիկին գտնել։ Բայց ախր նա կկորչի։ Նա այնքան փոքրիկ է, իսկ քաղաքն այնքան մեծ։ Լսեցիք։ Նա նետքևում է։ Երևի ջրհորի մեջ է ընկել։ Բուլ եւ տոր, հորեք էստեղ։ Անկի, դու պետք է խողովակը բարձրացնես։ Թրակ, դու պետք է զգուշորեն հանես Տոբիկին։ Իսկ դու միացրու լուսարձակներդ, որ լավ տեսնենք։ Տուրբոզավրեր, առաջ։
գործով են զբաղված, իսկ ինձ մոռացել են։ Գուցե ես էլ եմ ուզում հրամաններ տալ։ Զգույշ, կամաց, հանգիստ, այ այդպես։ Ուշադրություն, սա պատմական կադր է։ Շունը դինոզավրի ընկերն է։ Պետյա, իսկ քեզ ինչ են հանձնարարել։ Պետք է դինոզավրերի մասին զեկույց պատրաստեմ։ Դրանից էլ հեշտ բան։ Հա, իհարկե, բայց չգիտեմ ինչից սկսեմ։ Մի րոպե, մտածեցի։ Կարող ենք ժամանակակից աշխարհում դինոզավրերի հանդիպել։ Ճիշտ է։ Մենք հո գիտենք, որ կարող են։ Ես էլ հենց դա եմ ասում։ Կարող ես նրանց հեռախոսով նկարել։ Հայլուն միտք է։ Տեսնես ուր են կորել։ Սովորաբար մեկն ու մեկը միշտ էստեղ է լինում։ Նայիր։ Զեր։ Ողջույն։ Գործերը ոնց են, ինչ նոր բան կա։ Ոչ մի։ Իսկ ուր են բոլորը։ Գնաց են, մեզ մոտ քնի ժամ է։ Իսկ դու ինչու չես քնում։ Ես արդեն քունս առել եմ։ Պարզ է, բախտս չբերեց։ Ես դպրոցական նախագծի վրա եմ աշխատում ու ինձ օգնություն է պետք։ Իսկ ինչ օգնություն։ Ուզում եմ, որ դուք դինոզավրային հնարքներ անեք։ Ու ես ձեզ նկարեմ։ Այսինքն, մենք կինոաստղեր կլինենք։ Նման մի բան։ Շատ լավ, հիմա կկազմակերպենք։ Դիմավորեք մկանների ամենակարող արքա Բուլի։ Պայծառամի տրաքին։ Աննկարագրելի տորին ու անկին։ Զարմանահրաշ, օй։ Եվ այսպես, բոլորը պատրաստ են։ Այո, պատրաստ ենք։ Պետյա, իսկ իրականում մենք ինչ պիտի անենք։ Էնպիսի բան, որ ձեր նախնիներն են արել նախապատմական ժամանակներում։ Կռվել իրար հետ, ոռնալ, ծառեր տապալել։ Դե, դա այնքան վաղուց էր, մենք նման բաներ չգիտենք։ Չէ, իհարկե ոչ, մենք քաղաքակիրթ դինոզավրեր ենք։ Ճիշտ է։ Դե, մենք ոչ ասացինք, որ իսկապես կռվեք։ Կարող եք ուղղակի ձևացնել։ Ձևացներ։ Դա զվարճալի կլինի։ Դե շուտ եկեք սկսենք։ Շատ լավ։ Ով է առաջինը։ Մենք, ես ու անկին։ Զիլը շշմելու բան ստացվեց։ Դե ինչ, պատրաստ եք։ 1 Սկսենք։ Դե ինչ եղավ։ Մենք չենք կռվի։ Ճիշտ է, Զեր։ Կռիվը հիմար ու անհետաքրքիր բան է։ Իսկ ինչ եք ուզում անել։ Դե չգիտեմ։ Օրինակ գեղեցիկ ծաղկեփնջեր պատրաստել։ Ինչ։ Ձեր ասածն այնքան էլ հետաքրքիր չի լինի։ Մտածեցի։ Մենք կարող ենք պարել։ Հրաշալի է, ես շատ եմ սիրում պարել։
Սա կլինի աշխարհի ամենալավ նախագիծը։ Դու դասարանում լավագույնը կլինես։ Այո, ձեր շնորհիվ։ Դու դեռ մեր ամենագլխավոր հնարքը չես տեսել։ Հապ, Ահա։ 1, 2, 3, 4, տուրբոզավրեր, առաջ։ Այո, ես աստղ կդառնամ։ Միլիոնավոր դիտումներ, Օսկար։ Մի շատ փոքրիկ խնդիր կա։ Տեսանյութը ոչ մեկին ցույց տալ չեք կարող։ Մեր մասին ոչ ոք չգիտի։ Վայ, դրա մասին չէինք մտածել։ Հիմա ինչ անենք։ Ես գիտեմ։ Պետյան կնկարի այն ամենն, ինչ տեսել է ու նկարահանել։ Ձեր, դու հանճար ես։ Ես գիտեմ։ Իսկ սա նշանակում է կանգառն արգելված է։ Մեքենան այս նշանի մոտ թողնել չի կարելի։ Իսկ որտեղ են մյուսները։ Ուզում էինք բոլորին պատմել։ Հիմա կգան, ուր պիտի լինեն։ Ակնություն։ Ահա որ բան է եղել։ Փրկեք։ Ձեր, ինչ է պատահել։ Հանգիստ։ Ձեր, ինչ է եղել։ Հա, իդեպ, Դոնուր է։ Ես էլ հենց դա եմ ասում։ Նրան առևանգել են։ Քաղաքում եղած ժամանակ նրան տարհանել են։ Երևի չի իմացել, թե սա ինչ նշան է։ Ու նրան սովորական մեքենայի տեղ են դրել։ Հանգիստ, ցանկացած խնդիր իր լուծումն ունի։ Ցույց տուր ճանապարհը, Ձեր, տուրբոզավրեր առաջ։ Սպասիր, իսկ թրաքը։ Ռոբոտը քաղաքում ուշադրություն կգրավի։ Թրակը մեզ հետ կգա։ Ու հավատա, նրան ոչ ոք չի տեսնի։ Մոտակայքում մի հարմար բան եմ տեսել։ Այ քեզ բան։ Պետք է հաստատ իմանանք, թե Դոն որտեղ է։ Ձեր, Արդեն թռա։ Այստեղ ես։ Հազիվ քեզ գտա։ Բռնեցին, տարան, հիմա ինչ եմ անելու։ Հանգիստ դո։ Սուպեր փրկիչը իմ երկրորդ անունն է, խոստանում եմ։ Շուտով դու ազատ կլինես։ Մեզ ոչ ոք չի տեսնում։ Դուրս արի թրակ։ Այստեղ նեղվածք է։ Ես գտա դոին։ Նա երկրորդ հարկում է։ Պետք է նրա կանգնաստեղում պատը ջարդենք։ Դոն անցքից դուրս կգա։ Հետո ես պատը կնորոգեմ, որ ոչ ոք գլխի չընկնի։ Երկրորդ հարկից ոնց է իջնելու։ Այստեղ աստիճան չկա։ Ոչինչ չի ստացվի։ հեշտից էլ հեշտ է։ Մտածեցի, պատի մոտ բլրակ կսարքենք, ու Դոն հանգիստ կիջնի։ Նայեք։ Հանճարեղ է։ Թրակ, քանդիր տանիքն ու պատի են մասը, որտեղ կանգնած է Դոն։ Անկի, դրանք մի կողմ տար, որ չխանգարեն։ Տոր, բուլ, ավազը լցրեք քանդված պատի տակ, որ հարթ բլրակ ստացվի։ Իսկ ես ինչ անեմ։ Հետևիր, որ չբռնվենք։ Մարդ է գալիս։ Էլի շինարարություն են անում։ Փորում են ու փորում։ Կանձեր են փնտրում ինչ է։ Թու։
Գնաց։ Կարող եմ դուրս գալ։ Դո, պատրաստ ես։ Պատրաստ եմ։ Այդպես լավ է։ Մի քիչ ձախ։ Իմաչ։ Հիմա պետք է տանիքն ու պատը դնենք տեղն ու հավասարեցնենք բլրակը։ Վերջապես գնանք տուն։ Ընկերներ, չգիտեմ թե առանց ձեզ ինչ էի անելու։ Ընկերները հենց օգնության հասնելու համար են։ Բայց հաջորդ անգամ այս նշանի տակ չկանգնես։ Իսկ դա ինչ նշան է։ Ամոթ քեզ։ Ստիպված ես կանոնները սովորել։ Իսկ օդում կանոններ պետք չեն։ Գրազգանք, որ չի հասցնի։ Չէ, արդեն ուշ է։ Հաստատ չի հասցնի։ Ես այդպես չեմ խաղում, արդար չէ։ Գալիս է։ Արդեն տեղ հասավ։ Ահա, Էս ինչ է։ Ինչ որ կետ է։ Խնձոր ես նկարել։ չէ, խնձոր չի։ Սա հեռադիտակով եմ տեսել ու տպել եմ ձեզ համար։ Նման է Մեծ երկնակարի, հաստատ, թրջում է ուղիղ դեպի տատիկի պարտեզը։ Որտեղից գիտես։ Սա հետքն է, նման է խնձորի։ Չափսերն էլ խնձորի են, ճիշտ է։ Հետո ինչ։ Իսկ տատիկի խնձորները որտեղ են աճում։ Պարտեզում, ուրեմն երկնակարը կընկնի պարտեզի մեջ։ Պարտեզում տատիկի հսկայական դդումն է։ Իսկ երկնակարն այն։ Տատիկը շատ կտխրի է։ Մենք պետք է փրկենք։ Տատիկին։ Դդումը, արագացրեք։ հետաքրքիր է ոնց ենք փրկելու։ Մտածեցի։ Պետք է պարսատիկով խփենք երկնակարին։ Չէ, կվերիպենք։ Իսկ գուցե խափենք ու թակարդը գցենք։ Երկնակարը։ Դա քար է։ Ինչով ես խափելու։ Պանրով։ Իսկ եթե մի մեծ, շատ մեծ օդափոխիչ կառուցենք ու երկնակարը փչենք դեպի լիճը։ Հասկացա թե ինչ պիտի անենք։ Գնացինք իմ ետևից։ Մտածեցի։ Պետք է հսկայական թիակի պես մի բան սարքել։ Ու հետ մղել երկնակարը։ Ճիշտ է։ Ճիշտ է։ Տեսեք, մեզ մեծ ցանց է պետք։ Մենք այն կձգենք պարտեզի երկայնքով, իսկ երբ երկնակարն ընկնի, պյաու! Առաջ ցանց փնտրելու։ Ցանց եմ տեսնում լճի մոտ։ Ուրա, գնացինք։
Լավ, ուրեմն էսպես, եկեք արագ փորենք ու ամեն ինչ տեղափոխենք։ Երկնակարին հիմարի տեղ կդնենք։ Հիանալի միտք է։ Էս ինչ է կարել։ Տատիկը շուտով խանութից կվերադառնա, իսկ այստեղ ամեն ինչ տակնու վրա է։ Գիտես, առաջին հայացքից այդպես է թվում։ Բայց եթե ուշադրություն չդարձնես, Ամեն ինչ իրենց տեղը վերադարձեք։ Թե չէ տատիկը կբարկանա։ Հիմա ամեն ինչ կարգին է։ արագ, ցանցն ամրացրեք, հետևում ենք Պետյայի ծրագրի։ Երկնակարն ամեն րոպե կարող ենք նել։ Մի քիչ աջ, հիմա ձախ։ Ամեն ինչ պատրաստ է։ Ստուգիր թե երկնակարն ուր է հասել։ Սպասիր, պետք է ոսպնյակը սրբել։ Տես, այստեղ խատուտիկի բմբուլ է կպել։ Վայ, երկնակարն անհետացավ։ Ստացվում է, որ դա սովորական բմբուլ էր։ Այսօր երկնակար չի լինելու։ Վայ։ Շուտով կընկնի։ Բռնենք։ Ահա։ Այ, Դեպի ձախ։ Հիմա աջ։ Դեպի ինձ։ Լավ, այս կողմ։ սա էր մեր երկնակարը։